Ոստիկանները կոպտագույնս խախտել են մարդու իրավունքները անցած տարի հուլիսի 17-ից 31-ն ընկած ժամանակահատվածում։ Այսօր ոստիկանության ՊՊՑ գնդի գրավմանը հետևած իրադարձությունների վերաբերյալ արտահերթ զեկույց ներկայացնելիս հայտարարեց մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Տեղի ունեցավ իհարկե բնույթով աննախադեպ իրադարձություն, որը խնդրահարույց էր մարդու իրավունքների տեսանկյունից։ Այդ ընթացքում հուլիսյան իրադարձությունների ընթացքում արձանագրվեցին մարդու իրավունքների կոպիտ խախտումներ, մասնավորապես ոստիկանության կողմից թույլ տվեցին հավաքից ապօրինի բերման ենթարկելու դեպքեր, արձանագրվեցին բռնություններ, լրագրողների աշխատանքը խոչընդոտելու ակնհայտ դեպքեր, բռնություններ։ Զեկույցի ներկայացման ընթացքում մի խումբ երիտասարդներ ներխուժեցին սրահ։ Թաթոյանի սեղանին փակցնելով հուլիսյան դեպքերից մի քանի լուսանկար, որոնցից մեկում փող ոստիկանապետ Լևոն Երանոսյանի եղբայր Լեռնի Գերանոսյանն էր ձեռքին նռնակ, մյուսում հիվանդանոցի մահճակալին պառկած վիրավոր երիտասարդ, եւս մեկ թղթի վրա գրված էր հանրապետական կուսակցության մարդու իրավունքների պաշտպան։ Թղթերը մի քանի վայրկյանում հեռացվեցին սեղանից։ Թաթոյանն այդ ակցիայի մասին խոսելիս ասաց, թե մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը ենթադրում է նաեւ քննադատություններ եւ անհամաձայնության նման դրսեւորումներ։ Հարցին, թե ինչու է անկախ կառույցի ղեկավարը նույնացվում հենց իշխող կուսակցության հետ, Թաթոյանը պատասխանեց. Ինձ համար հետա նշանակություն չունի կուսակցություն, չգիտեմ, խումբ մարդկանց եւ այլն եւ այլն։ Ես ընտրվել եմ երկրի խորհրդարանի կողմից լայն լեգիտիմությամբ, ամենալայն լեգիտիմությամբ։ Դրա համար նաեւ դա ինձ հնարավորություն տվեց այսօր լինել շատ խիստ իմ գնահատականներում, հետեւողական եմ լինելու մինչև վերջ, ուզում եմ հանրապետական կուսակցություն լինի, ուզում եմ գիտեմ, ցանկացած, չեմ ուզում անուններ տալ, ուղղակի դա եմ ասում, որտեղ դուք անունը տվեցիք, այն որ հանրապետական կուսակցությունը ինձ առաջադրել էր, ոչ մի նշանակություն չունի, ինչ է նշանակում։ Ես հիմա ընտրվել եմ, աշխատում եմ այս պաշտոնին, հիմա ես ինքս, չգիտեմ, տանում եմ ինձ ինքնա վարկաբեկման ու այս ինստիտուտը, որ սկսեմ կուսակցական շահեր պաշտպանել, բացառվում է նման բան։ Նկատենք, որ այս բողոքի ակցիան հաջորդում է օրեր առաջ Թաթոյանի արած մեկ այլ հայտարարությանը։ Երբ հուլիսի 29-ի Սարիթաղի դեպքերի մասին խոսելիս օմբուսմենը ասաց, քաղաքացիների երթը Սարիթաղ չէր կարող խաղաղ նպատակ ունենալ։ Չնայած այսօր հրապարակած խիստ գնահատականներին, այդուհանդերձ Սարիթաղի դեպքերի մասին խոսելիս Թաթոյանը ենթադրեց, որ ոստիկանների գործողությունները նաև շփոթվածության հետևանք կարող էին լինել։ Ոստիկանությունն էլ ակնհայտ աննախադեպ իրավիճակում էր եւ կարելի ասել նաեւ շփոթված այդ առումով։ Թաթոյանը այսօր չընդունեց, թե Սարիթաղի դեպքերի մասին ավելի վաղ արած իր հայտարարությունը կարող է ընկալվել որպես ուղղորդող։ Դուք պատկերացնու՞մ եք, եթե ես հանկարծ առաջնորդեմ այս սկզբունքով, որ նախաքննության ընթացքը կանխորոշեմ։ Այդ նշանակում է նախաքննության սա ջուր է նախաքննական մարմնի ջրաղացին, որովհետեւ հիմա իրենք կասեն, գիտես ինչ, այս ոստիկանների գործողությունները ինչի՞ս գնահատական տալիս։ Քրեական գործ է ընդանում։ Սպասի, թող քրեական գործը ընդանա ավարտվի, գնես գնահատականներ կտաս։ Այդ դեպքում ստացվում է պոտենցիալ առումով եւ ոչ մի բան չպետք է գնահատեմ։ Մինչդեռ նույն վստահությամբ Թաթոյանը չխոսեց եւ չցանկացավ գնահատական տալ Սարիթաղի դեպքերի գործով կալանավորված Անդրիաս Ղուկասյանի մեղադրանքը խստացնելու մասին։ Գրություններ եմ ասցեագրել գլխավոր դատախազություն, առաջարկելով քննարկել իրենց նշած հանգամանքները, հաստաբանների նշած տվյալները եւ այդ առումով, այսպես ասեմ, քանդեր կոնկրետ քննություն է ընդառնում, հիմա ես գնահատական չեմ կարող տալ։ Այսօր ներկայացված զեկույցում նշվում է, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի արագ արձագանքման թեժ գիծը այդ օրերին հարյուրավոր ահազանգեր է ստացել ազատությունից զրկելու, փաստաբանի մուտքը ոստիկանության բաժին խոչընդոտելու եւ այլ խախտումների վերաբերյալ։ Թաթոյանը այսօր ընդունեց, որ պետությունը խնդիր ունի ապացուցելու, ինչու էին մարդիկ բերման ենթարկվում ոստիկանության բաժանմունքներ։ Բաց է նաեւ հարցը, թե ովքեր էին այն քաղաքացիական հագուստով անձինք, որոնք բռնություն էին կիրառում ցուցարարների եւ լրագրողների նկատմամբ, ինչու մինչև հիմա չկան քրեական հետապնդման ենթարկված մարդիկ։ Առանձին ուշադրություն հրավիրեց նաև ոստիկանության հատուկ միջոցների անհամաչափ կիրառմանը։ Ոստիկանության կողմից գործադրված նաև հատուկ միջոցներն էին, որ հանգեցրեցին վնասների, թե Սարիթաղի բնակիչների, տների հետ կապված, թե նաև լրագրողների, թե ցուցարարների, որտեղ եթե պատասխանատվության ենթարկված մարդիկ չլինեն, վտանգը մեծ է, որ այդ խախտումները նաև հետագայում էլ կշարունակվեն։